Երկիծանքի թատրոնը Գյումրիում անհրաժեշտություն է։ Պետք է հայտնաբերել հումորով երիտասարդների, գրի առնել հումորիստների կատակները, ստեղծել համաշխարհային հումորի արխիվ։ Սա Շիրակ Հայրենակցական Միություն հասարակական կազմակերպության նախաձեռնությունն է, որին սատարում են Երկիծաբանների Հանրապետական Միությունն ու Թատերական Ընկերության Միությունը։ Հավաքվել ենք, որպեսզի այսօր որոշումներ կայացնենք նրա կազմակերպական կառուցվածքի, նրա ֆինանսավորման, նրա ղեկավարման։ Հումորի տունը գործելու է Գյումրիում, առայժմ ոչ մեկի անունով չի լինելու։ Մենք ենթադրում ենք, որ այդ ներկայացումները կարող են լինել տարբեր տեղեր։ Իհարկե նկատի ունենք Ֆրունզիկ Մեգրշյանի նաև այդ թատերական սրահը, դալիճը, որը վերջերս կառուցվել և շահագործման է հանձնվել, և տարբեր տեղեր, շրջիկ, ուրախ Գյումրի թատերախումբ։ Հումորի կենտրոն, հումորի տուն, թե երկիծական թատրոն, անվան ու նշանակության հարցը դեռ վիճելի է, սակայն պետք է ստեղծել դասական երկիծանքի ուսուցման պայմաններ ու հնարավորություններ, որպեսզի զարգացում ապրի առողջ հումորը։ Քննարկման ընթացքում խնդիրը դիտարկվեց այս տեսանկյունից։ Մենք ընտրել ենք Գյումրին որպես այդ հնարավորությունների կենտրոնացման հայրաքաղաք և այստեղ, այսպես ասած, վերականգնել երկիծանքի հայրական օջախը, որտեղ տարբեր համակարգերում պահպանված արխիվները պետք է կենտրոնացնել այստեղ, և այստեղ պետք է աշխատի և դրանք դասակարգելով կարողանալ հրատարակել այդ ամեն ինչը, վերականգնել և դարձնել բոլորի սեփականությունը, ամեն առաջին հերթին դպրոցների և ինստիտուտների սեփականությունը։ Շատ ուրախ կլինեմ, որ Գյումրիում բացվի նորից հումորի տուն, հումորի թատրոն, նորից ինչ կենտրոնություն էր մտնում այդ օրերին, երբ քաղաքում ինչ կենտրոնություն էր մտնում, երբ հումորի թատրոնը, հումորի տունը ներկայացումներ էր ունենում։ Գյումրեցիները սրամիտ են կատակասեր, չնայած հոգսերին ու խնդիրներին դրական տրամադրություն միշտ կա։ Հումորն ունի նաև դաստիարակչական նշանակություն, ուստի պետք է զարգացնելու հետաքրքրացնել այդ մտածողությունը, իսկ մասսայականությունը կբերի նոր լիցքեր ու վառ տրամադրություն, համոզված է երկիծաբանների համահայկական միության նախագահ Սուրեն Գրիգորը։ Մենք այնքան ահռելի հարստություն տարբեր տարածաշրջաններում, և դրանք չի հավաքված մի տեղ, և չի ուղղորդված, չի նպատակադրված։ Երկրորդ, ինքը առաջացնում է որպես դաստիարակության գործիք, առաջացնում է սրամտություն, որը մարդու մեջ առաջացնում է արագ կողմնորոշվելու, արագ մտածելու հատկանիշներ, որոնք անհրաժեշտ են այսօր և ընդհանուր իրավիճակների զարգացման արագություն ասում այն մասին, որ երգիծանքը պետք է օգտագործել դպրոցներում, այլուր, որպեսի մարդկային հատկանիշները կարողանալ զարգացնել։ Ժողովրդական բանահյուսության հավաքագրում, գրքի, երգիծական գրքերի տպագրություն և այն բոլորը, ինչը կապ ունի երգիծանքի հետ, ուզում ենք այդ տանիքի տակ հավաքել և իլուր բոլորի։ Կազմակերպչական աշխատանքների ավարտից հետո նախատեսվում է 2017 թվականի տարեսկզբին անցկացնել հումորի մրցույթ, իսկ ապրիլի 1-ին Գյումրիում անցկացնել հումորի համաշխարհային փառատոն։ Յուլիա Գրիգորյան, Կարապետ Առաքելյան, Օրագիծ։